Վիքի ճամբարի մեկնարկը։ Հուլիսի 6-ին վերջապես մեկնարկեց այդքան սպասված Վիքի ճամբարը։ Առավոտյան ժամը 9:30-ին ճամբարականները հավաքվեցին Երևանի Հանրապետության հրապարակում, որտեղից ժամը 10:00-ին հարմարավետ ավտոբուսներով շարժվեցին դեպի Վանաձոր։ Պետք է ասել, որ ճամբարի առաջին իսկ օրը սկսած ճամբարականների տեղափոխումից հետաքրքիր էր մտածված։ Երեխաները նախ այցելեցին Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի, որի մոտակայքում նաև նախաճաշեցին։ Այնուհետև այցելեցին Ամբերդ և Բաշ ապարանի հուշահամալիր։ Այնուհետև ճամբարականները ժամանեցին Վանաձորի Ծիծեռնակ ճամբար, որտեղ նրանց արդեն սպասում էր տաք կերակուրը։ Ճաշից հետո երեխաները տեղավորվեցին իրենց սենյակներում, մի փոքր հանգստացան, որից հետո տեղի ունեցավ Վիքի ճամբարի բացման արարողությունը։ Ծանոթություն միմյանց, ջոկատավարների և ճամբարի ղեկավարների ու կազմակերպիչների։ Ժամը 21:00-ին ընտրելուց հետո երեխաների համար կազմակերպվեց ազատ ժամանց։ Իսկ վերջում դիսկոտեք։ Այսպիսով Վիքի ճամբարի առաջին օրը անցավ բավականին հետաքրքիր և հագեցած։ Վիքի ճամբարը Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպության կողմից կազմակերպված գիտակրթական ճամբար է։ Այն նախատեսված է 14-ից 20 տարեկան այն անձանց համար, ովքեր ցանկանում են սովորել խմբագրել Վիկիպեդիայում կամ արդեն Վիքի խմբագիրները։ 14 օրվա ընթացքում ճամբարականները Վիկիպեդիայի փորձառու խմբագիրների օգնությամբ հայերեն Վիկիպեդիայում պիտի ստեղծեին հոդվածներ և կատարեին թարգմանություններ անգլերեն, ռուսերեն և այլ լեզուներով։ Վիքի խմբագիրները Վիքի ճամբարականներ են։ Հայկական Վիքի համայնքը իր առաջին լուսաբացն է դիմավորում Վանաձորում։ Այստեղ են 60 դպրոցականներ հանրապետության տարբեր կրթօջախներից։ Ժամանց, աշխատանք ու կրթություն։ Նրանք ամեն օր հայկական Վիքին պիտի համալրեն հարյուրավոր հոդվածներով։ Մեկ օրում 300 հոդված։ Աշխատանքային օրակարգի երաժշտական ընդմիջում Open Gangnam Style.
անսպասելի աշխատանք։ Նրանք ամեն օր զարգացնում ու հարստացնում են հայկական վիքին։ Քանակից որակ 14 օր հետո on-line հանրագիտարանում կլինի շուրջ 2500 հոդված։ Համաշխարհային սանդղակում ցուցանիշը բարելավելուց բացի, վիքի խմբագիրները ցանկանում են տեսնել որակ, ինֆորմացիա, որի հավաստիությունը հաստատված է մի քանի աղբյուրով։ Արցախում կբացվի վիքի ակումբ։ Ճամբարականներից երկուսն էլ Արցախից են։ Այստեղ ձեռք են բերում փորձ, որը կներկայացնեն արցախցիներին։ Wikimedia Հայաստանը մեծ ցանկություն է ունեցել ստեղծել նաև արևմտահայերեն Wikipedia։ Արևմտահայերենով բովանդակություն ստեղծելու գործում կարևոր էր նաև ճամբարում ներգրավել Սփյուռքի ավագ դպրոցի աշակերտներին եւ ուսանողներին։ Եվ ահա արդեն Հայաստանի մարզերի, Արցախի եւ Սիրիայի երիտասարդներին համախմբում է մեկ միասնական նպատակ՝ հայկական առցանց հանրագիտարանը հարստացնել Հայաստանի պատմության մասին հայալեզու բովանդակությամբ։ Ճամբարն ինտերնետով ապահովել է հեռահաղորդակցության ոլորտում Հայաստանի առաջատար բջջային օպերատորը Vivacell MTS ընկերությունը։ Ճամբարականների ամենօրյա ժամանցային ծրագրում ընդգրկված են հանդիպումներ ճանաչված գիտնականների, գրողների եւ մշակութային գործիչների հետ։ Հյուրերից մեկն էլ Vivacell MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Հիրիկյանն է։ Նա պատասխանեց երիտասարդների հարցերին ու լսեց նրանց առաջարկները։ Իմ հետաքրքրությունը հետևյալն է. ճամբարում ինչի համար եք այստեղ գտնվում, ինչ եք սովորում, կամ ինչ եք փորձում անել, կամ ինչ նվագարկի ուզում եք հասնել, որ հավաքվել եք բոլորս այստեղ։ Ես շատ եմ սիրում խմբագրել Wikipedia-ն, որովհետև ես տեղեկատվություն եմ հաղորդում մնացած մարդկանց։ Մեր առաջ նպատակ էր դրվել, որ 2500 հոդված գրենք այս 14 օրերի ընթացքում եւ ամեն օր մենք ողջորված իջնում էինք խմբագրելու եւ վերևում եւ երկրորդ հարկում եւ ամեն օր մեր կազմակերպիչները եւ ջոկատավարները մեզ ողջորում էին նոր հոդվածներ գրելու համար։ Իմ հոգեբանության մեջ շատ բան փոխվեց, որ ես սպառողից դարձա, ես ինքս եմ արդեն գրում ու այն տեղեկատվությունը, որ սպառում են իմ ընկերները, դրան մասն ես եմ փոխանցում նրանց։ Հայաստանի առաջատար օպերատորը մեկ անգամ եւս հաստատեց, որ մշտապես պատրաստ է աջակցել հայանպաստ նախաձեռնություններին։ Wikimedia-ն կլինի նաև արևմտահայերեն, ինչը ըստ Ռալֆ Հիրիկյանի կարևոր նախաձեռնություն է, քանի որ Հայաստանի մասին հոդվածները կկարողանան կարդալ նաև արևելահայերենին չտիրապետող հայերը։ Երեխաներն ամեն օր փաստում են, որ իրենց նպատակն է համացանցում, հատկապես Wiki նախագծերում, Wikipedia, Wikidարան, Wiki գրքեր, Wiki ճամփորդ եւ այլն, զարգացնելու թե հայոց լեզվով բովանդակությունը եւ թե օտար լեզուներով Հայաստանին վերաբերող նյութերի հարստացում։ Բոլորի նպատակը մեկն է՝ ինտերնետի, մասնավորապես Wikimedia-ի, Wiki գրադարանի, Wiki գրքերի եւ Wiki ճանապարհորդի միջոցով բազմապատկել եւ բովանդակային առումով հարստացնել Հայաստանին, հայոց պատմությանն ու մշակույթին, հայոց եղեռնին եւ հայկական հարցերին նվիրված հայալեզու եւ օտարալեզու բովանդակությունը։ Երկու շաբաթվա ընթացքում ճամբարի մասնակիցները կտիրապետեն Wiki խմբագրման գործիքներին եւ կհրապարակեն հոդվածներ Wikipedia-ի գործող խմբագիրների ղեկավարությամբ։ Ճամբարի մասնակիցների աշխատանքներն առավել դյուրին եւ արդյունավետ դարձնելու նպատակով Wiki գրադարանը կհամալրվի արևելահայ եւ արևմտահայ գրողների ստեղծագործությունների թվայնացված տարբերակներով։ Հոդվածների կազմման համար մասնակիցների տրամադրության տակ էր նաև տպագիր աղբյուրներ։ Ամենօրյա ժամանցային ծրագրում ընդգրկված էին նաև հայկական երգի եւ պարի դասեր։ Հայկական ֆիլմերի ցուցադրություն։ Ոչ միայն գիտական, այլ նաև հոգևոր կրթություն։ Սա ճամբարի ու ինչպես նաև քրիստոնյա մարդու համար շատ կարևոր է։ Երեխաները մեկ մարդու նման գնում են աղոթք բարձրացնելու առ Աստված ու նաև տեղի հովիվների կողմից ստանալու իրենց օրհնությունը եւ քրիստոնյա մարդուն հուզող բոլոր հարցերի պատասխանները։
ճամբարականների առօրյան ոչ միայն գիտական ու մասնագիտական էր։ Նրանք նաև ձեռք բերեցին նոր ու հրաշալի ընկերներ, որոնց շնորհիվ հետագայում համացանցը կլինի ել ավելի համախմբված։ Վիկինգներն են ճամբարի, շատը զոր են կուալի։ Վիկինգից չկա դժվար աշխատանք, հարկավոր է ջիգ ու ջանք։ Հավետ կանգուն է մասից նայեսուն, միակ մայսունը, հայոց գլխատան, շղթայի մեջ էր գլուխ չիտեքի մասիսի բեհը, ով էլ սպարնա, ամեն չոքածը ծմահ չի չոքի, մասիս հայոց էր, հայոց կդարնա։ Ամեն բան, ինչպես բոլոր գործերում, ունենում է նաև մի դժվար պահ, հրաժեշտի պահը։ Երեխաները այս մի քանի օրերի ընթացքում այնքան էին մերվել, որ միմյանց հրաժեշտ տալը պարզապես մի դժվար ու հուզիչ գործ էր։ Իրար հետ մերված ու իրար հետ արդեն ընկերներ դարձած կարելի է ասել հայկական վիրտուալ տիրույթի մասնագետները դեռ երկար պիտի հիշեն իրենց ճամբարի առօրյան, իրենց ընկերներին ու այն գիտելիքները, որոնց շնորհիվ հիմա համացանցը ողողված կլինի ել ավելի հայեցի, Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի մասին պատմող ավելի ճշգրիտ ինֆորմացիայով։ Հենց նրանց շնորհիվ է, որ թշնամին չի կարողանալու խեղաթյուրել հայոց պատմությունը, ու աշխարհը օր-օրի ու վայրկյան առ վայրկյան ավելի կտեղեկանա մեր մասին, Հայաստան ու Արցախ աշխարհի մասին, ու աշխարհով մեկ սփռված հայության մասին։